Պարոն Գասպարյան, բարև ձեզ։ Պարոն Գասպարյան, ես այսօրվա տեղեկությունները ճիշտ ասած չեմ ընթերցել։ Դուք ոսիկանին ասում եք, որ թուրքերը հասել են Գեղարքունիք։ Ամենայն դեպս համացանցում մի քանի անգամ տեսանյութ եմ տեսել, որտեղ որ թուրքերը Սևանի ափին լայվ են մտնում։ Հիմա ինչքանով է դա ճիշտ, ինչքանով է սխալ, դժվար է ասել, բայց եթե նույնիսկ դա առայժմ այդպես չի, իրականությունից հեռու չի, որտեղ թուրքերը հիմա գիտենք, որ գտնվում են Սևանի ափից, ինչ ասեմ, մի քանի կիլոմետր հեռավորության վրա, եւ ոնց որ անհավանական էր թվում ժամանակին Արցախի կորուստն ու հայաթափումը, հենց էլ հիմա անհավանականա թվում են, ինչ որ կատարվում է Հայաստանի հետ, բայց փաստը դա է, որ կատարվում է։ Այս դավաճան սրիկան վերվելա իշխանության Արցախը օտարելու, հայաթափելու եւ Հայաստանը որպես պետություն, որպես ինքնիշխանություն ունեցող երկիր, որպես արժեքներ եւ ինքնություն ունեցող երկիր վերածնել։ Իսկ այս ոստիկանությունը պահում է այդ դավաճան սրիկայի վահանեով եւ ժպիտները երեսին, նոր ժպտում էին, լիքը ժպտում էին, ուրախ են իրանք, իրանց համար թշնամի սեփական ժողովուրդ դա։ Իրանց հանել են հայ ժողովրդի դեմ, իրանք էլ դուրս են եկել սեփական ժողովրդի դեմ։ Այ այս է Նիկոլ Փաշինյանի ներկան եւ գալի ապագան։ Այս է Նիկոլ Փաշինյանի իշխանության ամբողջ էությունը, ու Նիկոլ Փաշինյանի սազանդարները թող հիմա ինձ լավ լսեն։ Օրերի հարց է, վաղը մյուս օրը դուք իր հետ հավասար կերպով պատասխան եք տալու յուրաքանչյուրը ձեր բարևի Facebook-յան պոստերի, Նիկոլին պաշտպանելու, սպիտակացնելու, արդարացնելու համար, ու առնվազն գլուխներդ կախեք քայլելու Երևանի փողոցներով։ Այս դավաճանությունը չի ներվելու հայ ժողովրդի կողմից, ոստիկաններին է չի ներվելու, շարքայինից միջև գեներալ, դեմքերով հիշում ենք, անուններով գիտենք, լուստրացիայով անցնելու են բոլորը, բոլորը, ու թող այսօր չթվա իրանց, որ վահանների հետևները կանգնած, իրանց գեներալների հետևները կանգնած են, ասենց էլ մնալու է, չի մնալու, ամոթի եք արժանալու եւ պատիժի եք արժանալու սեփական ժողովրդի կողմից, հերիք եղավ, բոլ եղավ։ Պարոն Գասպարյան, քիչ առաջ ես երբ ուղիղ եթերում էի իմ մեջով, էլի ոստիկաններ կային, որ ծիծաղում են, գիտեք, ոստիկանները ծիծաղում են, որտեղ իրանք թքած ունեն հայրենիքի վրա, հողի վրա, իրանց հետաքրքրում է իրանց այսօրվա ստացած 20,000-ը, 50,000-ը, 100,000-ը, իրականում դա թուլապայա երկիրը հանձնելու դիմաց։ Ոստիկաններին Նիկոլը վճարում է, որ իրանք Նիկոլի իշխանությունը պահեն, որ ինքը հանգիստ հանձնի տարածքները, հանձնի երկիրը, ենթարկվելով Ալիևի ու Էրդողանի եւ Վլադիմիր Պուտինի հրահանգներին։ Ասում են ծառայություն են կատարում։ Ծառայությունը թքել եմ ես այդ ծառայության վրա, որը գնալու է սեփական ժողովրդի երկրի ու սեփական տարածքների դեմ, դա ծառայություն չի, դա դավաճանություն է, թքել եմ ես այդ ծառայության վրա, ծառայություն։ Նիկոլին ու Ալիևին են ծառայում, լավ ծառայեք, ժպիտը երեսին ծառայեք։ Պարոն Գասպարյան, կարմի բերետավորի ժամանատարը անմիջական խոսակցություն, ասում է Նիկոլը սրանց պատժելու է, որտե՞ղ է ժողովրդի մասին է, այդպես։ Եվ կարմիր բերետավորները, սև բերետավորն են, պատժիչ գործիք է Նիկոլի ձեռքում, թուրք Նիկոլի ձեռքում։ Պարոն Գասպարյան, մեկ է այսքան ժամանակ խիղճ, ինքնասիրություն, արժանապատվություն, թասիբ, տղամարդկություն չունեցավ, այս վահանը շպրտի ասի, ես իմ ժողովրդի հետ եմ, մեկը չեղավ։ Ինչ է կարծում այսօր կառավարության շենքի առաջ, երբ հավաքվել է ժողովուրդը, գիտենք, որ սրբազանը երեկո չարեց, որ պետք է գալ, հիմա սպասում են, իհարկե Բագրատ սրբազանը սպասում է, որ դավաճանը իջնի, բայց դե գիտենք, վախկոտ է։ Ինչ է կարծում օրվա ընթացքում, ինչ գործողություններ կլինեն, թե կախված է ժողովրդի քանակից։ Ես չեմ ուզում ընդդեմ, կյանքը ցույց կտա, բայց ես վստահ եմ, որ Փաշինյան կոչված այդ դավաճան սրիկայի օրերը հաշված է։ Նիկոլը ծառայում է Ալիևին, Նիկոլը ծառայում է Էրդողանի, թուրքական, ադրբեջանական ԶԼՄ-ները ողողված են Նիկոլի գովքով, ողողված են Նիկոլի պաշտպանությամբ, եւ այս ոստիկանները ծառայում են Փաստորեն Ալիևին,
որտեղ պաշտպանում են Ալիևի խամաճիկին։ Ու իրանք Ադրբեջանում անհանգստացած են այս շարժումով։ Անհանգստացած են, որտեղ տեսնում են, որ իրանք սրտի վարչապետ Փաշինյանի աթոռը տատանվում է, ճոճվում է։ Եվ հայտարարություն էին արել, որ ներքին այս իրավիճակներին հնարավոր է միջամտություն լինի։ Ակը միջամտեն, իհարկե, եթե պետք կլինի, ադրբեջանական զորքը կգա, սրանց կողքը կկանգնի, որ Նիկոլին պաշտպանի, այս սրանց կողքը կկանգնի, ու սրանք ժպիտերեցի կկանգնեն ադրբեջանցի զինվորի կողքը։ Արդեն կանգնա։ Չեն էլ ամանչի։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։